Ողջույն հարգելի հետևորդներ, այսօր կիրակ է, ես որոշեցի կիրակի անեմ ու ուրեմն դուրս գամ մի քիչ քայլեմ ու ինչ տեղի ունեցավ այդ ժամանակահատվածում։ Ուրեմն անընդհատ զանգ է գալիս ինձ Messenger-ից եւ զանգը գալիս է ուրեմն fake edge-ից։ 1 անջատեցի, 2 անջատեցի, 3 անջատեցի ու 4-ին ուրեմն ինչա տեղի ունենում։ Արդեն վրդովված վերցնում եմ հեռախոսը եւ գոռալով ասում եմ ալո, ձայնը շատ մեղմ ասում է ալո, բարև ձեզ տիկին Նատալի, ասում եմ բարև ձեզ, ու ասում եմ չեք տեսնում անջատում եմ, ինչի եք անընդհատ զանգ տալիս, ասում եմ շատ կարեւոր գործ ունեմ էլի ձեզ հետ, ասում եմ լսում եմ ձեզ, ու էլի ես իմ սովորույթին համաձայն վրդովված լսում եմ ձեզ, ասում ատիկին Նատալի ջան, այն ցուցակը ուրեմն որ հայտնվել է ձեր ձեռքում, որով մեզ տարիներ շարունակ սպառնացել է կտրիչ Ներսիսյանը, այդ ցուցակի X համարը ես եմ, ներկայանում է ով է, իրականում չեմ բարձրաձայնի մարդու ով լինելը եւ ասում է, որ ես պատրաստ եմ ձեզ օգնեմ, միայն խնդրում եմ իմ մասին ինֆորմացիան չհանրայնացնեք, բնականաբար ես խոստացա, որ չեմ հանրայնացնելու եւ ուրեմն հարգելի եպիսկոպոսներ եւ քահանաներ, մեզնից յուրաքանչյուրը ունի աքիլեսյան գարշապար եւ այնպես չէ, որ ինձ հաճելի է այդ աքիլեսյան գարշապարի հրապարակումը, ընդհանրապես ինձ հաճելի չէ, սպասեք տապատապաճկոնային համալիրս կոչկեմ, հետո շարունակեմ, ինձ հաճելի չէ, ես խնդրում եմ Հայաստանի Հանրապետությունում գոյություն ունի ազգային անվտանգություն եւ կարծում եմ դուք բոլորդ գիտեք ազգային անվտանգությունը որտեղ է, միգուցե մոտենաք ազգային անվտանգություն եւ պատմեք այնինչ գիտեք, որից հետո դուք կլինեք ապահովված, որովհետեւ ես ինքս չեմ ցանկանում ձեզ վնասել։ Իրականում ինձ մոտ ծիծաղ, շատ բարձր ծիծաղել եմ, ես այդ երևույթից հետո ասում եմ, տիկին Նատալի, ես այն ցուցակի էս ինչ համարն եմ էլի ասում եմ, ես էլ եմ քանա խնդրում եմ, ասում եմ, իմ մասին ինֆորմացիան չհանրայնացնեք, ինչով պետք է ես ձեզ կօգնեմ։ Իրականում դուք ինձ արդեն շատ օգնում եք ինֆորմացիաներ ուղարկելով, բայց խնդրում եմ մոտեցեք ազգային անվտանգություն կամ ոստիկանության մոտակա բաժին եւ այնտեղ ուրեմն հայտնեք այն ինֆորմացիան, որին տիրապետում եք, ես ձեզ շատ շնորհակալ եմ վստահության համար, խնդրում եմ եկեք գանք օրենքի դաշտ եւ մեզնից յուրաքանչյուրը թող իրեն պաշտպանի Հայաստանի Հանրապետության մայր օրենքով հարգելիներս, ես ուրեմն դուրս եմ ուզում գամ արդեն, ձեզ շատ սիրում եմ, կփորձեմ դրսից մի քանի հոլովակ ձեզ այսօր դնել եւ լայն ժպտում եմ այն մարդկանց երեսին, ովքեր ասում են, որ Նատալի Ալեքսանյանը իրականություն չի, ինքը ֆեյք է, մի օր Չախոյան Տարոնի ֆեյքն է, 2 օր հետո պարոն Ալեն Սիմոնյանի ֆեյքն է, չի երեխեք ջան, ես գոյություն ունեմ իրականում եւ ես Էրդողանի ֆեյքն եմ երեխեք ջան, հենց նայեք Էրդողանի յոհել տեսակն է, սիրունա չէ, այսքանը